Ձեր կարծիքով այս անգամ քաղաքացիները կարող են հաջողության հասնել, դուք ինչ եք տեսնում? Ես մտածում եմ, որ կարող են, եթե իհարկե միանան ավելի շատ երիտասարդներ, անպայման կկարողանանք։ Իրականում այո, որտեղ Աշոտը կյանքում երկրորդ անգամ է դիմում։ Իսկ ինչ է հորդորում նաև այն երիտասարդներին, ովքեր ձեզ դեռ չեն միացել։ Հորդորում եմ անհապաղ միանալ մեր պայքարին, հասկանալ, որ կործում ենք հայրենիք և կանգնած ենք մեծ վտանգի առաջ, նրանցից է կախված մեր երկրի ապագան, հետևաբար ինչքան հնարավոր է շուտ պետք է կարողանան բոլորը ցույց տալ իրենց աջակցությունը, թեկուզ այստեղ կանգնելով։